պահանջարկի արգացկականության գործոն է համարվում նաև ապրանքի շքեղության կամ անհրաժեշտության առարկա լինելը։ Առաջին անհրաժեշտության ապրանքները կամ ծառայությունները ունեն փոքր արգացկականություն։ Այն ապրանքները կամ ծառայությունները, որոնք համարվում են շքեղության առարկաներ կամ ծառայություններ, բնութագրվում են բարձր արգացկականությամբ։ Պահանջարկի արգացկականության գործոն է համարվում նաև ժամանակի գործոնը։ Կան ապրանքներ, որոնց համար պահանջարկը ավելի երկար ժամանակահատվածում է արգացկական լինում, քանի որ ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի գտնենք նրա փոխարինողները։